Երևանի Ավան վարչական շրջանում բացվեց Առջին բանկի Ավան մասնաճյուղը։ Սա բանկի 29-րդ մասնաճյուղն է Երևանում և 72-րդը հանրապետությունում։ Բանկի հաճախորդների թիվը մայրաքաղաքում և ընդհանրապես հանրապետությունում աճում է։ Դրանով պայմանավորված բացվեց Ավանի մասնաճյուղը։ Բանկը ձգտում է իր ծառայություններն ավելի հասանելի դարձնել Երևան քաղաքի բոլոր շրջանների բնակիչների համար։ Մենք ձգտում ենք մեր հաճախորդների համար ստեղծել առավել հարմարավետ պայմաններ, որպեսզի նրանք կարողանան օգտվել բանկի ծառայություններից իրենց ավելի հարմար վայրում։ Չնայած բանկի մասնաճյուղային ցանցը Հայաստանում ամենամեծն է, բայց Ավան համայնքում մենք ներկայացված չէինք և այժմ այդ բացը լրացրեցինք։ Մասնաճյուղը նախագծվել է հատուկ ուշադրություն դարձնելով հաճախորդների հարմարավետությանը, բարձրորակ սպասարկմանը և անվտանգությանը։ Այն առանձնանում է համապարփակ տեխնիկական հնարավորություններով, ժամանակակից լուծումներով և նորարարական ինտերիերով։ Մասնաճյուղը սպասարկում է մանրածախ, փոքր և միջին բիզնեսի հաճախորդներին։ Ավան վարչական շրջանում ապրում է մոտ 54 հազար բնակիչ, ինչը կազմում է Երևանի 5%-ը բնակչության։ Այստեղ ակտիվորեն զարգանում է, կառուցվում են նոր բազմաբնակարան շենքեր, բիզնեսներն ընդլայնվում է և ակնհայտ էր, որ անհրաժեշտ էր այստեղ բացել մասնաճյուղ։ Մասնաճյուղի հաճախորդներից մեկի՝ Ավան վարչական շրջանի բնակչի խոսքով, Հայաստանի ամենամեծ բանկի մասնաճյուղի բացումը զգալիորեն կհեշտացնի բանկային ծառայություններից օգտվելը և հնարավորություն կտա ստանալ արագ, ժամանակակից և բարձրորակ սպասարկում։ Ուրախ եմ, որ մեր համայնքում նույնպես բացվել է Առջին բանկի մասնաճյուղ, հիմա ավելի հեշտ կլինի օգտվել բանկի ծառայություններից։ Առջին բանկի Ավան վարչական շրջանի Իսահակյան թաղամաս 25-ի 3 հասցեում գտնվող մասնաճյուղը հագեցած է բազմաֆունկցիոնալ տերմինալներով, որոնք թույլ են տալիս հաճախորդներին ֆինանսական գործարքներ կատարել 24/7 ռեժիմով։ Հաճախորդները կարող են նաև ֆինանսական ծառայություններից օգտվել առցանց, առանց բանկ այցելելու։ Նայիրի Մուրադյան, Վահրամ Ավոյան, Ժամը լրատվական։